Բարև ձեզ։ Ձեր հետ դարձյալ Անդավաջան Ճավանդույտն է եւ այսօր մենք խոսելու ենք կոնկրետ իմ համար շատ կարեւոր թեմայի մասին, քանի որ մոտենում են անկախության օրերը եւ մենք հասկանում ենք, որ այն ու ամենայնիվ բոլոր ժամանակներում եւ բոլոր իշխանությունների օրոք Այդ տոնի վերայ իմաստավորումը մեզ մոտ չի կատարվել եւ չի կատարվել հանրային գիտակցության մեջ։ Դրա համար ցայսօր մենք բախվում ենք այնպիսի երևույթների եւ յեզրույթների, որոնք անհնար են եւ չեն կարող գոյություն ունենալ իրական անկախության, մտածողություն ունեցող հանրության եւ պետության մեջ։ Եկեք սեգմենտ առ սեգմենտ քննարկենք, թե ի՞նչն է խանգարում Հայաստանի ունենալ իրական անկախություն։ Գիտեք, այսպես մի բան կա, շվեդական մենտալիտետ գիրքը, որը շատ լավ գիրք է։ Ցույց է տալիս հետեւյալ մի բան, որ շվեդը այդքան ազատ է, անկախ է եւ կարողանում է այդպեսի ստաբիլ, սոցիալական եւ միёв նույն ժամանակ ոչ մեկ են չընתարգվող պետություննա մի բարձ պատճառով։ Շվեդներին փոքր ուծ սովորեցնում են լինել մենակ և ինքնուրույն։ Իսկ մեզ մոտ բանա, չէ՞, շատ տարածված է, որ մենակությունը այնպես մի բան է, որի համար պետք է խղճալ, որ մայնը մարդուն անպայման պետք է աջակցություն, որ մարդը միայնակ չպիտի յոլա գնա, այստեղից յեզրակացություն, հասարակությունն է միայնակ յոլա չպիտի կարող գնա ինքնաբավ։ Իսկ այստեղից հասարակությունից դեպի պետություն մի քայլ է։ Եվ մենք մի անգամից սկսում ենք ապավինել գերտերություններին դ գերտերություններից ո՞վ ունեն հարազատ ճակերտավոր իհարկե ռուսաստանն է մենք սկսում ենք ապավինել ռուսաստանին Մենք սկսում ենք ապավինել Միաթյալ նահանգներին, թե պետք է թե դրամական օկուցիան առումով նայենք, այո, կարող է ինչ որ առումով այդ ապավինում արդարացվածը։ Մենք սկսում ենք ապավինել, ասեմ, Մենքենգ եւ Ավստրիան։ Այդ Մենքենգ եւ Ավստրիան հայկական հիտնի դոգմատիկ եզրույթը, որտեղ այդպես ենք մենք անցալում համաշխարային ցորձընթացները։ Այդտենք այդպես ենք մենք անցալում մեր տեղ համաշխարհային գործընթացներում որը գնում է երկու մարգինալ վեկտորներով մենք կամ գերագնահատում ենք մեր դերը եւ հայտարարում որ ասենք մենք ենք աշխարհին ծովածրել այ բ៊ բենը մշակույթը հեղափոխություն անելու արvestը եւ ժողովրդավարությունը ոչ մի տարբերություն կամ էլ ընդհանակ են ենագնահատում ենք եւ ասում ենք որ մենք խղճ են գործանված ենք սպանված ենք մորթված ենք եւ մենք հասկանում ենք որ ոչ այդ պարանոյի գերագնահատումը ոչ էլ այդ ոնց ասեմ, բացարձակ չկմեղացող, քղճուկ գրակ, թերագնահատումը չեն կարող նպաստել անկախության մենտալիտետին։ Անկախության մենտալիտետը դա գիտեք ինչ է։ Ինքնաբավ մարտուց ինքնաբավ հասարակություն, ինքնաբավ հասարակությունից ինքնաբավ պետություն մոդուլն է, շատ սովորական եւ շատ ըմբռնելի։ Դասակ հիմա մեզ ո՞նչ է կատարվել։ Մենք ժամանակին ապրում էինք այն մբռնման մեջ, որ բավական է մենք հին իշխանություններին ուղարկենք գրողի ծոծը, ինչի հաջորդությամբ բրավո արեցինք, ապա ամիջապես Հայաստանում կլինի ծեր եւ միություն, կյանք եւ բարեկեցություն։ Պարզվեց դա այդպես չէ։ Հետո արդեն սկսեցին դուրս գալ, որ մարդիկ մի քիչ վիճակագրական փոստներ են, հետո եկավ այնպես, որ իրանք պետք է մտածեն, որ ոնց աշխատեն, այո, մարդիկ պետք է մտածել, թե ինչպես աշխատեն, բայց դա նրանց պետք է սովորեցնել շատ վաղուցմանից։ Պետք է հասկացնեն, որ մարդը պետք է լինի ինքնաբապ։ Այսինքն նախ ինքը պետք է անի իր հնարավորությունների, իր գործողությունների մաքսիմումը նոր իր հույսերը դնի պետության, չգիտեմ,overline գործության եւ այլ տիպի լծակների վրա։ Դա ա, որոշակի պարազիտիզմ է, հա։ Դա պարազիտիզմ է, որը չի համընկնում անկախական գիտակցության հետ։ Ես ես հետաքրքիր մի բան ասեմ, որ բազմաթիվ դեպքեր կան, բազմաթիվ թե գրականության քաղաքական նախադեպերի հետ։ Այս պարագայում ես կասեմ քաղաքական նախադեպը, որ մարդկանց երբ որ տալիս էին ազատություն եւ դրա հետ բխցնող բոլոր պարտականությունները պատատում էին նրանց ոզին, մարդիկ այդ ազատությունը չեն ուզում։ Մարդիկ ասում են՝ ես ուզում եմ կախյալ լինել, հայերը ուզում են կախյալ լինել կամ իրենց էմիգրանտ կarczավիճակից կամ իրենց յեգերնիզող կարկավիճակից կամ ռուսական այս վերջին պայթած սկանդալի համատեքստում որ իրականում սկանդալ չի ռուսական լրտես կարկավիճակից իրենք չեն ուզում անկախ լինել որտեվ անկախությունը դա նախ եւ առաջ սովորել է երկրորդ, ընձորում գիտեք չէ, հիմա Հայաստանում այն այն խնդիրն է կանգնած, որ հավասարապես պետք է իրար հետ սովորեն թե հասարակությունը, թե իշխանությունները։ Նրանց երկուսին էլ պետք է լուրջ դպրոց, եւ լուրջ դպրություն, եւ նրանք պետք է սովորեն առաջինը պետության հիմունքները, երկրորդ անկախական մտածելակերպի բազիսները։ Եվ երրորդ մարդկային հումանիզմի հիմնարար կետերը, որովհետև եթե դու անում ես ինչ-որ մի բան առանց հումանիզմի քո առածը ընկնում է ջուր, ուրեմն նախ եւ առաջ իրական անկախություն սահմանելու համար, երբ որ դու արդեն տապալել ես այդ ճանապարհին իբրտե բոլոր արգելքները, դու պետք է հասկանաս, որ հիմնական արգելքը դու ես։ Դու քո թե դիտելիքներով դու քո թերի պատմականորեն վզիթ փաթաթված մտածելակերպով դու քո հետևից բերվող բազմաթիվ կոմպրոմատներով դոսիեներով ռուսաստանի հետ կապերով եւ դրանից հետո նոր պահանջես անկղդատական համակարգ, anti-corruption տեսություն Լավ առողջապահություն եւ մնացած բոլոր բաները, որոնք կազում են անկախության մյուս բազիսից, անկախության մյուս բազիսը գիտեք ո՞նց է։ Ուրեմն առաջինը՝ կրթություն, երկրորդը՝ պաշտպանություն։ Իսկ պաշտպանությունը դա մարտունակության գերագույն աստիճանն է։ Մարտունակությունն էլ գիտեք ինչը՝ պրոֆեսիոնալիզմը։ Եթե որ յուրաքանչյուր հատված Ինքը Մարտունակ սպասում է իր արժեք կանգնած բոլոր հราวերներին, մարտահրավերներին։ Եթե որ առողջապահությունը պատրաստ է բujել հիվանդին, ոչ թե զբաղվել մարդկանց մեղադրելով, եթե որ դատարանը պատրաստ է արդար դատաստանի, ոչ թե դատավարության, ոչ թե այն ճճանակին, որ մենք հիմա տեսնում ենք ցայսօր, որ դիմացին իբր թե գող է հանցագործը չի պատժվում։ Մարտը դիմակը չեսնում է, որ ինչ որ մի բան ուտի նա պատժվում է, ça ստանդարտների խախտում է, այսպես դատավարություն չի լինում, այսպես ինստիտուտ չի լինում եւ այդպես մարտունակություն չկա։ Հետեւաբար այդ մարտունակության բացակայությունը չի կարող նպաստել պետության անկախությանը։ Եվ երրորդ օբյեկտը, ուրեմն միշտ պետքա հիշենք մի բան։ Ոչ մի հանրություն երբեւե պարտավոր չի սիրել իր իշխանությանը։ Սերխիստ անձնական, խիստ փոփոխական եւ հանգամանքներից կախված յերևույթ է, հա։ Եվ այդ սիրո բազային վրա որեւե բան չի հիմնվում։ Բայց իշխանությունը պարտավոր է հասարակության բոլոր խavերին հասցնել իր մարդունակության ապացույցը։ Այսինքն իշխանությունը պարտավոր է հասարակությանը ցույց տալ, որ նա պատրաստակամ է այս այս ճանապարներով լուծել պետության խնդիրները, հանրությունն էլ իր հերթին պետք ցույց տա իր մարդունակությունը արդեն, այսինքն իր օրինապաշտությունը։ Իհարկե գիտեք դի շի դեպքում, երբ որ նա պետք է հասկանա, թե այդ օրենքը ինչով է պայմանավորված։ Ա, հենց է tā էլի որտեւ առանց բացատրելու առանց քննարկելու օրենք ընդունենը հավասարաձորա ադ դիկտատուրայ։ Եթե դու օրենքը ընդունում ես առանց բացատրելու առանց քննարկելու այսպես զուտ մեծամասնությամբ, եթե դատավոր դու ընդրում ես առանց բացատրելու եւ քննարկելու զուտ մեծամասնությամբ, դու ճույն է ժողովթավարություն։ Դու ճույն է ժողովթավարություն։ դու ունես դիկտատուրա, որտեւ հանրային քարտիկը այս բaragայում ոչ թե ճնշող որոշողը, այլ հանրային կարծիքը այն է, ինչի վրա դու եկել ես իշխանության, դու պարտավոր ես դա հաշվի առնել։ Եվ ահա անկախության բազիսները, սովորում եմ հասարակության եւ իշխանության, իշխանությունը ավելի շատ երեւի։ Մարտունակեն, բոլոր ինստիտուտները, ամեն մեկը իր տեղում դուք podcast-ում եք, ինչ կլինի Հայաստանում մի պահ, եթե մեր միակ ամենամարտունակ ինստիտուտը բանակը չաշխատի այնպես ինչպես պետք է։ Դուք պատկերացտու՞մ եք ինչ կկատարվի սահմանների հետ։ Ուրեմն մենք ունենք, չէ՞, այդ Մարտունակ ինստիտուտը եւ դրա օրինակը։ Եվ մենք պետք է հասկանանք, որ ամենուրեք նույնն է։ Ուրեմն սովորում ենք Մարտունակենք եւ ամենակարևորը մենք հասկանում ենք, որ նույնիսկ Հայաստանը մնա շատ փոքր պետության համար միայնակ լինելը անպատվաբեր բան չի որովհետև միայնակ եւ ինքնաբավ լինելու գաղտնիքը կիսում են շատ պետություններ եւ ժամանակն է որ մենք էլ կարողանանք miանալ այդ խմբին տոնելով մեր իրական անկախությունը ձեր հետ նույնիսկ ջարդված թևով ծածարծակ անկախ ճավանդութներ շնորհավոր անկախության օր